Բայլուս եւ բարձր տրամադրություն են մաղթում մեր շատ սիրելի հերոստադիտողին, տոնական տրամադրություն է մեր մոտ, մեր տաղավարում, այդ նույնն էլ մաղթում ենք ձեզ, սիրելի հերոստադիտողներ, ասում նաեւ Բայլուս իմ գործընկերոջը, տոնական տրամադրությունը տիրում է քո մոտ արդեն։ Այո, բավականին, ես էլ եմ ողջունում եւ միանում եմ քո այն կարծիքներին, որ մենք մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, արգելի հերոստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում, որ այս տոնական օրերին դուք նորից էլ ընդդրությունը կատարում եք մեզ վրա եւ մեզ չեք մոռանում, մենք էլ իհարկե ձեզ չենք մոռանում եւ տեսեք ինչպես որ դուք եք աշխատում թե կուստանից մենք տանից դուրս կտրված աշխատում ենք այն ձեզ համար, որպեսզի կարողանանք ձեր տոնը վերածենք ինչ որ չափով ավելի տոնական օրերի եւ տոնական եթերից հրամցնենք ձեզ տոնական այսպես ավանդույթներ, տոնական երևույթներ, որոնք հենց կապված են նոր տարվա ավանդույթների հետ։ Եվ այսպես եւ նոր տարվա ավանդույթը ինչքան էլ այսպես հեռու նայենք, մի շատ համեստ ավանդույթ է եղել ժամանակին, որը որ մինչեւ հասել է արդեն 21-րդ դար, դարել է բավականին այսպես ճոխ ինչ որ մի երևույթ, կապվել արդեն Սուրբ Ծննդի հետ եւ բազմաթիվ արարողություններ, բազմաթիվ պարտադիր ինչ որ խմորեղեններ, ինչ որ ուտեստներ, որոնք որ պարտադիր են եղել նոր տարվա սեղանին, եւ տեսնենք թե տարբեր ժամանակներում ինչպես են անցկացվել դա։ Ամենակարևորը, որ պատրաստվել է 30-ից 31-ին ամանորյա սեղանի պարտադիր ուտեստներից, դա եղել է Հարիսյան եւ Անուշապուրը։ Իսկ ահա խմորեղենների շարքում դասվել է տարին եւ տարեհացը, որը ցորենի ալյուրով եւ ջրով կամ կաթով հունցված մի այսպիսի հաց էր, որի մեջ դրվում էր կոպեկ, դրվում էր դա ամանորի սեղանին, եւ եթե ասում են, որ դանակը հանկարծ դիպչեր այդ կոպեկին, դա ասում են, որ ինչ որ դժբախտության նշան է։ Իսկ եթե այդ հացը կիսվում էր գեղեցիկ եւ կոպեկ ընկնում էր տան անդամներից որևէ մեկին, դա իրեն բերում էր այսպես հաջողություն եւ երջանկություն։ Իսկ այդ հացն էլ կիսվում էր 12 ամիսների հետ, կամ ասում են, որ պարզապես տան անդամների քանակի հետ էր կիսվում, եւ այսպիսի հետաքրքիր ավանդույթ է եղել ժամանակին։ Շատ լավ, իսկ հարգելի բարեկամներ, Թիֆլիսում թխվում էին երկու այսպես հացեր, որոնք ունեին մարդու կերպարանք, առաջինը կոչվում էր չիկ, այն պահում էին ալյուրի մեջ, պահոցներում հիմնականում, մառաններում, որպեսզի այլ ավելի առատ լինի, և երկրորդը կոչվում էր էգ, որն էլ պահում էին, ավելի շատ պահում էին հարգելի բարեկամներ այսպես ջրհորների մեջ, որպեսզի անցած տարվա պես այդպես անցողիկ լինի բոլոր դժբախտությունները։ Այո, իսկ հա ջավախքում սիրելիներս, նոր տարվա առավոտյան նահապետական ընտանիքը, այսպես երիտասարդները հավաքվում էին մեծերի կողքը և պարտադիր կերպով ստանում էին իրենց նվերները։ Այո, իսկ համեշում հարգելի բարեկամներ, ընդունված էր իրար շնորհավորելուց բացի, մարդկանց իրար շնորհավորելուց բացի, նաև շնորհավորել անասուններին, այսպես մտնում էին գոմերը եւ նաև շնորհավորում էին անասուններին, եւ իհարկե նաև մտնում էին պահոցները եւ շնորհավորում էին պահոցներին, շնորհակալություն հայտնում այդ տարվա առատության համար, բեր բարեկի համար, եւ կար այսպիսի մի նախապաշարմունք, որ ինչպես որ դիմավորում էին նրանք տարին, մենք հիմա ասում ենք, չէ, այսպես դիմավորենք նոր տարին, այնպես էլ կասնի ամբողջ տարին, բայց նրանք մտածում են, որ այդ դիմացի հունվարի 1-ից մինչեւ 12-ը ընդգած հատվածում ինչ եղանակ որ գրանցվում է, ապա դրանք ըստ այդպես էլ կարելի է բաժանել եւ տեսնել, թե ինչ եղանակային այսպես փոփոխություններ մեզ կսպասվի տարվա այսպես 12 ամիսների ընթացքում։ Եթե առաջին օր արևոտ է, դա նշանակում է ձմեռը կարող է արևոտ լինել, եթե այսպես հաջորդ օրը մի քիչ ավելի տաք է, դա նշանակում է, որ ամառը լավ արևոտ կարող է, աշունը մի խոսքով անձրևոտ, եւ այսպես նրանք որոշում են նաեւ տարվա 12 ամիսներին սպասվող եղանակները։ Իսկ հա Շիրակում տարեհացը կտրելուց առաջ մեծ տանկինը այն պտտում էր թոնրատան երթիկի շուրջը 3 անգամ, ապա երթիկից գցում էր այսպես ժողովրդական լեզվով ասած քուրսու վրա։ Սա էլ նրանց ավանդույթն է։ Այո, իսկ տեսնենք, թե մեզ ինչ է սպասում հաջորդիվ, հաջորդիվ մեզ սպասում է գեղեցիկ երաշտական տեսահոլովակ, որից հետո նորից իհարկե լինելու ենք բացինակի տաղավարում եւ ասելու ենք ձեզ բարի լույս։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ամանորյա բարձր տրամադրություն մաղթելով մենք էլ շարունակում ենք եւ մեր եթերը բարձր տրամադրությամբ, եւ տեսնենք հին ժամանակներում, նահապետական ժամանակներում ինչպես են նշել, ինչ սեղանի պատրաստություններ են տեսել եւ պարտադիր ինչ խմորեղեններ են ունեցել։ Եվ այսպես ախալքալակում հունվարի 1-ի գիշերը երիտասարդները գնում են գետ, ջրի մեջ լցնում ցորեն եւ գարի, եւ այդպես այդ սուրբ ջուրը իրենց անվանվան բերում են տուն եւ այսպես հյուրասիրում տան բոլոր անդամներին։ Նրանց պարտադիր այսպես խմորեղենների ցանկում էր մտնում գաթան, այսպես պոպական եկած ինչ որ այդ գաթան շատ սիրով պատրաստել են, այո, եւ պարտադիր ձևով դրված է եղել սեղանին։ Եվ տարբեր կենթանակերպի նշաններով ինչ որ թխվածքներ էին պատրաստում նրանք, եւ ամեն մի թխվածք, ասենք, դա եղել է գեղեցիկ աղջիկա տեսքով, դա նրանց տան աղջկան վերել է երջանկություն։ Կովերի անասունների տեսքով է եղել, դրանք էլ իրենց անասնագումում բերել է նույնպես այսպես առատություն, բերքահավաքություն, նաեւ մի խոսքով տարբեր կենթանակ
կազմակերպի նշաններ եւ ինչից որ պատրաստված են եղել նրանց բերել է բազմաթիվ հաջողություններ։ Այո, իսկ Համեշա հայերը, հարգելի բարեկամներ, հետաքրքիր ձևով էին նրանք դիմավորում աման օրը, հատկապես ուտեսների առումով, որովհետև նրանք պատրաստում էին 7 տեսակի կերակուրներ, որոնք պետք է զարդարեին տոնական սեղանը, եւ դրանք էին այսպես լոբեան, լախտը, բոնջորովա փուրը, պասուց ճաշը, 20 տոն դդումը, ճիրը, դդմով խորջը, պարսով հացը, բուղլաման, սաջի վրա եւ հացտափակ հացը, քար հացը, որը քարի մեջ էին եփում, եւ փուրը նիստը, եւ այս տիպի հայկական, այսպես կարելի ասել, ուտեսներ, որոնք զարդարում էին տոնական սեղաններ։ Իսկ ահա Նորա Խիջևանցիները, սիրելի բարեկամներ, տարեհացը զարդարում էին ոչ միայն ընկույզով եւ չամիչով, այլ զանազան նկարներով։ Ծիսական այդ հացը սկզբնական շրջանում կտրում էին կաղանդի գիշերը, իսկ հետո տնօրենքին։ Թխում էին նաեւ հայտնի խալանջը, որը կլոր եւ կիսալուսնաձև տեսքեր ունենում, մեջը պարտադիր ինչ-որ ծակեր ունենում։ Շատ գեղեցիկ եւ հաճելի տեսքով են ընդունել, ինձ թվում է շատ լավ կլինել, որ հայկական իրոք սեղաններում այս ուտեսներից գոնե մի քանիսը գերակշռեին եւ լինեին, որպեսզի մեր այսպես ոչ թե կարթային եւ մտածենք, բայց այդ ինչ է եղել, այլ պարզապես նաեւ մենք իմանայինք դրանց անունները, թեկուզ կարելի լիներ նաեւ ժամանակակից, բայց գոնե իմանայինք, որ դրանք հենց այդ տարբերակն են։ Այո, շատ հետաքրքիր է։ Շարժվենք առաջ եւ տեսնենք, թե ինչ ենք տեսնելու առաջիկայում, եւ շարժենք մեր սիրելիներին Վարսահար Դարման գեղեցիկ տեսակներ, օգտ վեք եւ վաղ ունեցեք գեղեցիկ տեսք։ Սիրելի հեռուստադիտողներ, մի փոքր էլ անցում անենք եւ տեսնենք, ինչու են կապում տոնածառը Սուրբ Ծննդի հետ եւ Ամանորի հետ, այսպես ինչ կապ ունի։ Եվ ինչպես քրիստոնեական բոլոր հավատալիքները, այնպես էլ այս ավանդույթը, սիրելի բարեկամներ, ձևավորվել է հին հռոմեական սովորույթների եւ քրիստոնեության ձևավորման, այսպես պահպանման շրջանակներում։ Եվ տոնածառները, այսպես եղևնիների աճը, այսպես նրանք կապում են Հիսուսի հարգանքի հետ, նրա ծնվելու հետ, եւ ասում են, որ Սուրբ Ծննդի գիշերը եղևնիները աճում են, գեղեցիկ տեսք են ստանում եւ նրանք նույնպես խոնարհվում են, այսպես ասած, Հիսուսի առջև եւ այսպես կապել են Սուրբ Ծննդյան արարողությունների հետ։ Եվ սկզբնական շրջանում այդ եղևնիները փոքր-փոքր տարել են տուն, այսպես տները զարդարել եղևնիներով, ինչպես նաեւ ուտելիքներով, բազմաթիվ համեմունքներով ավելացրել են եւ մինչեւ հասել են մեր ժամանակները, արդեն բազմաթիվ ավելի մեծ ինչ-որ սպասելիքներով տոնածառը արդեն զարդարում են բազմաթիվ խաղալիքներով։ Իհարկե դաթարից հետո մենք կխոսենք նաև ինչպիսի խաղալիքներով են զարդարել։ Հետագայում նաև ձևավորվել է նվերների սովորույթը, այ առաջին անգամ Վիտենբուրգի համալսարանի պրոֆեսոր Կարլ Գոտրիկը այսպես առաջարկեց, որ տոնածառի հետ նաև երեխաներին բազմաթիվ նվերներ մատուցեն, եւ դա այսպես ավանդույթ դարձավ, չնայած երկար ժամանակ ինչ-որ բազմաթիվ խոսակցությունների առիթ դա դարձավ, չնայած որ դա ինչու՞ ինձ նվերներ, հա։ Այո, եւ ինչու՞ այդ երեխաներին, քանի որ տոնը լրիվ այլ ուսմունք ունի։ Բայց իհարկե մեր սիրելի փոքրիկներին մինչև այսօր էլ մենք մատուցում ենք գեղեցիկ նվերներ։ Այո, ինչու՞ չէ, նաև տոնական օրերին ոչ միայն փոքրիկներին, նաև հաճելի է, չէ՞, օրինակ կան ընտանիքներ կամ այսպես տրադիցիաներ են դարձել, որ պետք է նվիրել նվերներ մոտիկներին, հարազատներին։ Այո, օրինակ ճիշտ ասած, ես ինձ թվում է պատկանում եմ հենց այդ մարդկանց, ովքեր սիրում են անել նվերներ, հենց իր հարազատներին, իհարկե ոչ բոլորին, բայց հարազատներին ես սիրում եմ նվերներ անել այսպես տոնների հետ կապված։ Իսկ գնանք դեպի օվկիանոսը, կտրենք անցնենք, գնանք Ամերիկա, հարգելի բարեկամներ, եւ տեսնենք, թե այնտեղ ինչպես են անում։ Այդ 14-րդ դարից սկսած նախագահ Ֆրենկլին Փիրսը ներմուծեց Սպիտակ տանը տոնածառ դնելու գաղափարը եւ զարդարելու այսպես գաղափարը, որն էլ արտահայտին այսպես հետաքրքրություն առաջացրեց ամբողջ աշխարհում։ Իսկ 1923 թվականին նախագահ Քելվին Քուլինջը առաջին անգամ կատարեց ծննդյան տոնածառի վրա լույսեր տեղադրելու այսպես գաղափարը, որ կարելի նաեւ տեղադրել լույսեր եւ ավելի գեղեցկացնել ծննդյան տոնակատարությունները։ Իսկ 1996 թվականից ի վեր ծննդյան տոնածառի ազգային այսպես ասոցիացիայի անդամները նվիրում են ամենագեղեցիկ և ամենափարթամ տոնածառը, որը դրվում է Կապույտ սենյակում, Սպիտակ տանը, եւ այնտեղ նաեւ հրավիրվում են երեխաներ, եւ անց են կացնում այդ օրը հենց այնտեղ նախագահական այսպես պալատում, եւ ավելի գեղեցիկ, չգիտեմ, ավելի տոնական, ավելի պաշտոնական այսպես ձևով ամեն օրը դիմավորելու գաղափարը։ Եվ անշուշտ կային այն ժամանակ, հին ժամանակներում տոնածառները զարդարում են ավելի շատ այսպես ձեռքի աշխատանքները, որովհետեւ այն ժամանակ առկա չէին այս պլաստմասե կամ խանութում գնված խաղալիքները, հիմնականում դրվում են հրուշակեղեններ, պնդուկ, հա, պնդուկ, այսպես փալփելուն թղթերից պատրաստված իրեր, իսկ հիմա ավելի շատ գնվում են հենց խանութներից, լույսային, չգիտեմ, տարբեր բազմապիսի այսպես ձևավորումներով պատրաստված խաղալիքներ, ինչու՞ չէ նաև աստիղիկները, հա, որ
մոտերվում են եւ զանազան փելփելուն բաներ, որոնք զարթարում են տոնական տոնածառը եւ ավելի տոնական տեսք են տալիս նրան։ Եվ ավելացնեմ, որ առաջինը Եվրոպայում 17-րդ դարից ի վեր արձանագրվել է առաջին տոնածառ զարդարողի մասին, դա 1605 թվականին է տեղի ունեցել, ըստ Ջոն Մեքի գրքի գերմանացի մի անհայտ քաղաքացի, որը անկախ այդ բոլոր խոսակցություններից նա իր տոնածառը զարդարել էր գեղեցիկ, եւ հենց նրանից էլ սկսվում է Եվրոպայում ու նաեւ բոլոր մնացած քաղաքներում, երկրներում տոնածառի գեղեցիկ զարդարելու ավանդույթը։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեզ միանում է մեր գործընկերուհի Անին, տեսնենք նա ինչ ունի տոնականն, ինչ որ տրամադրություն ձեզ նաև առաջարկելու, մատուցելու, մենք էլ կարճատև դադար կատարենք և նորից վերադառնանք։ Բավար։ Ողջույն։ Եթե դեռ չեք որոշել, թե ինչպես դիմահարդարվել այս ամանորին, ապա այսօր կխոսենք հենց ամանորյա դիմահարդարման 3 պարզ տարբերակներից, որոնցից յուրաքանչյուրը կարող եք հեշտությամբ կրկնել ինքներդ։ Եվ այսպես, թեթև ծուխ։ Այս դիմահարդարման մեջ շեշտը դրված է աչքերի վրա։ Ստվարաններ կմանրակրկիտ կերպով տարածեք կոպերին, այսպիսով ձեր աչքերը վիզուալ կմեծանան։ Նախ եւ առաջ պետք է մատիտով ընկծել աչքերի ներքևի հատվածը, հետո նոր անցնել կոպերին, իսկ այնուհետև արդեն վրցնով տարածել մատիտը աչքերի ներքևի հատվածում։ Այս դիմահարդարման հետ կարող եք ընտրել շրթներքի նուրբ մեղմ երանգ, նույն երանգել սնգույր ընտրեք։ Տարբերակ 2. Ընկծում ենք շուրթերը։ Այս դիմահարդարումը շատ էֆեկտիվ է դիտվում, հատկապես տոնական միջոցառումների ժամանակ։ Պետք է ընտրել շրթներքի մուգ երանգներ։ Դրանք կարող են լինել ալկարմիր, մուգշականակագույն, մորեգույն, մանուշակագույն կամ ցանկացած այլ մուգ գույնի։ Միայն թե պետք է հիշել, որ շրթներքը պետք է լինի միատոն, իսկ հաշուրթերի կոնտուրի գույնը պետք է շատ չտարբերվի շրթներքի գույնից, չպետք է լինի շատ մուգ կամ բաց։ Այս դիմահարդարման հետ աչքերը պետք է հնարավորինս քիչ ընկծել։ Կարող եք մատիտով ամբողջությամբ ընկծել աչքերի վերին կոպի հատվածը, կամ էլ անել սլակներ աչքերի վերևի եւ անկյունների մասում։ Իսկ եթե ուզում եք օգտագործել ստվարաններ, կապա պետք է ընտրեք միատոն եւ բաց իրանգի, ասենք ցանկալի է ոսկեգույն, այնուհետեւ կարող եք քսել թարթաչաներք։ Տարբերակ 3. Կատվային աչքեր։ Այս դիմահարդարումը ունի 2 շեշտադրում, ինչպես աչքերի, այնպես էլ շուրթերի։ Երեկոյան դիմահարդարման համար սա իդեալական տարբերակ է, միայն թե այն պետք է ճիշտ անել։ Նախ եւ առաջ, խուսափեք սնգուրի չարաշահումից։ Եթե ձեր շուրթերը եւ աչքերն արդեն իսկ վառ ընկծված են, ապա պետք չէ ընկծել այդերը եւս։ Կարող եք օգտագործել թեթև երանգների սնգուրներ, բայց խուսափեք վարդագույնից։ Եվ հիշեք, ձեր աչքերը պետք է դիմահարդարված լինեն միայն միատոն մի երանգի մեջ, խուսափեք տարբեր երանգների ստվարաներից։ Կարող եք միանգամից ընկծել աչքերի ինչպես վերին հատվածի կոպերի մասը, այնպես էլ ներքին հատվածը, այնուհետև վրցնով կտարածեք մատիտը։ Այս դեպքում սլակները պետք է շատ փափուկ լինեն։ Ինչ վերաբերում է շրթներքին, ապա հիշեք, սառը երանգի շրթներքները ձեզ լրջություն են հաղորդում եւ նաեւ մեծացնում են, իսկ հավառ, բայց ոչ մուգ գույնի շրթներքները ձեզ թարմություն կհաղորդեն եւ կերիտասարդեցնեն։ Եղեք գեղեցիկ, խնամված եւ ոչ միայն ամանորյա տոներին։ Կհանդիպենք։Հարգելի բարեկամներ, իմ գործընկերին մի փոքր նեղացած է, բայց դա չի նշանակում, որ մենք տոնական եթերը միասին մնալու ենք նեղացած, այլ պարզապես ես կներկացնեմ մեր գեղեցկուհի հաղորդավարուհիներից մեկին, ով արդեն մեր տաղավարում է, դա Լիանան է, բարի լույս Լիանան։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչ այսպես տոնական ամենաներով ենք այսօր ներկայանում։ Ներկայաբար տոնական, այսինքն ներկայացնել եմ ամանորի զարդը, գլխավոր զարդը Երևանին, եւ ես մտածեցի, որ ամանորի զարդը դա երևի բուդն է։ Բուդը։ Կամ կոկորդիլոս։ Ոչ, գլխավոր զարդը մի հատ նույնը մնում է Երևանին, առանց Երևանի ոչ մի նոր տարի գեղեցիկ չի դիտվի։ Եվ խոսելու ենք աշխարհի ամենամեծ Երևանու մասին, ամենամեծ Երևանին, որը պատրաստված է լույսերից, գտնվում է Իտալիայում Գուբիո քաղաքում,
այս եղևնին իրենից ներկայացնում է ամբողջովին լույսերից եւ մետաղական, այսպես կոնստրուկցիայով պատրաստված, կարելի ասել եղևնու ուրվագիծ է, որը տեղակայված է Ինջինո Լերան հենց վրա եւ երևում է նույնիսկ 50 կիլոմետր հեռավորությունից, այն ունի 650 մետր բարձրություն եւ 350 մետր լայնություն։ Շատ գեղեցիկ է դիտվում սարի վրայից եւ հեռվից այդպես երևում է եղևնու ուրվագիծը լույսերի տեսքով։ Սա այս եղևնին դեռևս 1981 թվականին է գրանցվել Գինեսի գրքում որպես իր տեսակի մեջ ամենամեծ եղևնին աշխարհում եւ մինչ այժմ էլ այդպիսի եղևնի դեռևս չեն պատրաստել ավելի մեծը։ Շուտով ինձ թվում է մի հայ օլիգարխ կլսի այս ամենի չի մասին եւ կուզենա կրկնակի։ Այո, հայերի թասի բջի տա։ Այո, այո, պրես։ Մենք չենք սիրում այդպիսի բաներ, չէ՞, օրինակ հարևանը Մերսեդես է առնում, ասում են քիչ դարձավ կար, դա լավելացավ։ Իհարկե։ Իտալիայում ինչ որ մեկը մեզանից մեծ տոնած արդենի։ Իսկ ընդհանրապես արհեստական եղևնների մեջ ամենամեծը գտնվում է Մեխիկոյում, հենց Մեխիկո կենտրոնում տեղադրված է 110 մետր բարձրությամբ արհեստական եղևնի, այն ունի շուրջ 330 տոննա քաշ։ Իտեպ ասեմ, որ այս եղևնին տեղադրելու համար պահանջվել է 2 ամիս եւ 200 աշխատող, որպեսզի կարողանան այս գեղեցկուհուն տեղադրել հենց քաղաքի կենտրոնում, այո, եւ նրա վրա տեղադրված է 80 կիլոմետր լույսերի շղթա, որոնց վրա կան 1 միլիոն 200 հազար լամպեր։ Եվ սա նույնպես համարվում է արհեստական եղևների մեջ ամենամեծը եւ նույնպես գրանցված է 2009 թվականից Գինեսի ռեկորդների գրքում։ Եվ նաեւ ուզում եմ վերջում խոսել ամենաթանկ եղևնու մասին, որը գտնվում է Դուբայում, Աբու Դաբի հյուրանոցներից մեկի սրահն է գեղեցկացնում այս եղևնին։ Եղևնին շատ թանկարժեք է, նա զարդարված է ոչ սովորական խաղալիքներով, այլ ականջողներով, թևնոցներով, թանկարժեք ժամացույցներով, վզնոցներով եւ այլ բազմաթիվ զարդերով։ Իդեպ թանկարժեք քարերով է նաեւ զարդարված այս իրերը, եւ ընդհանրապես այս ամբողջ իրերը եղևնի վրա տեղադրված գնահատվել է $11 միլիոն։ Իսկ եղևնին 13 մետրանոց եղևնի է եւ այն արժե 10,000 ԱՄՆ դոլար։ Սա էլ ամենաթանկ եղևնին էր, որը Աբու Դաբու հյուրանոցներից մեկում էր տեղադրված։ Դրանք այդտեղի շեխերը այնպիսի ոսկիներ ու բրիլիանտներ կունենան, որ ասում են նույնիսկ կարելի ասել համեստ թվերի մեջ ներկայացրեցինք։ Ինչևիցե շնորհակալություն այս եղեցիկ այսինքն եղևնիները համանորյա։ Եվ նաև քո բարեմաղթանքներ։ Այո, իհարկե, վերջին քաղաքին նույնպես մաղթում եմ բոլոր վանաձորցիներին եւ ընդհանրապես բոլոր հայությանը, բոլորին, թող միշտ շփտան, թող բարությունը միշտ պատի մարդկանց եւ կյանքում չլինեն դժբախտություններ, չլինի ոչ մի աղետ, ոչ մի տխրություն, թող միշտ մարդիկ շփտան։ Կարևորը սա է, առողջ լինեն եւ շփտան։ Շնորհավոր բոլորի նոր տարին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն դիմավորել ենք մեր հյուրերին եւ այսպես Ֆորտունա հեռուստաընկերության մեր հեռուստաընկերության լրատվության բաժնի ղեկավար լուրերի մեկնաբան Սարգիս Գոքորյանը, բարի լույս, ինչպես նաեւ Ֆորտունա հեռուստաընկերության աշխատանքների կոորդինացման գծով փոխտնօրեն, ինչպես նաեւ Տրոյա Կրեդո գովազդային ընկերության տնօրեն Դիանա Մարտիրոսյանին, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, որ այսպես ձեր ժամանակից մեզ հատկացրեցիք մի փոքր։ Այո, շատ եմ գիտենք, որ շատ զբաղված եք հատկապես տոնական օրերին։ Այո, մեծ հաճույքով։ Այո, մենք այդպես էլ մտածում ենք, որ մեծ հաճույքով հյուրընկալվեք մեզ, եւ եկեք սկսենք այսպես, հա, քանի որ այս տոնական օրերին մի փոքր ավելի կտարբերվի ձեր առավոտներին, ինչպես եք սկսում, ինչպես եք հասցնում գործին։ Սկսենք երևի գեղեցիկ սերը ներկայացրից, հետո կտեղափոխվենք դեպի Սարգիսը։ Շնորհակալություն։ Մեր առավոտները սկսվում են Ֆորտունայում, որովհետև մենք գիշեր-ցերեկ ենք աշխատում տնական օրերին։ Դրա համար մենք միանգամից մեր սենյակներից տեղափոխվեցինք մեր պավիլյոն։ Բավականին լարված օրեր են, բայց շատ հաճելի, որովհետև տոնական օրերին պատրաստվել ու տոնական եթերին պատրաստվելը բոլոր հեռուստաընկերությունները ինձ թվում է ամենահաճելի եթերաշրջանի այդ ժամանակահատվածն է։ Այո։ Ձեզ համար
Գրեթե նույնը, երկերը լրատվության, լրատվական բաժնի համար միշտ է ծանրաբեռնված, այնպես որ առանձնապես մեծ փոփոխություններ, այսպես ասած, չկան, բայց այնուամենայնիվ երկերը փոքրինչ ավելացել է ծանրաբեռնվածությունը, բայց նախատոնական բարձր տրամադրությամբ այդ ամենը ուղեկցվում, այնպես որ շատ հաճելի է։ Այո, շատ։ Այո, եւ սարքի սկսենք մոլորակ լրատվականից, այդ մի փոքր առանձնացնենք մոլորակ լրատվականի աշխատանքը ընդհանուր առմամբ 15 թվական, այսպես ամփոփիչ, եթե խոսենք։ Մի փոքր ներկայացնես։ Շատ բարի, եթե 15 թվականը ամփոփիչ, ապա 15 թվականը բավականին շատ կարևորվեց լրատվական ծառայության առաջընթացի առումով։ Ինչ ձևաչափով։ Շատ բարի, հիմա ես կմանդրամասնեմ, ինչպես մեր հեռուստադիտողները եւ լրատվությանը մեր եթերում հետեւողները արդեն տեսել են, նկատել են, երկու շատ կարևոր ծրագիր այսպես իրականացվեց։ Առաջինն այն էր, որ մոլորակ լրատվականի շրջանակներում կա այսուհետ նաեւ այսօր լրատվական, որի շնորհիվ մենք ապահովում ենք նաեւ հանրապետական լրատվություն, այսինքն եթե մենք նայում ենք օրինակի համար առանձին վերցնում ենք հանրապետական որևէ հեռուստալիք, նրանք տալիս են բացառապես հանրապետական լրատվություն, եթե վերցնում ենք մարզային որևէ հեռուստալիք, նրանք տալիս են մարզային լրատվություն, եւ մեր դեպքում դա այդպես չէ, մեր դեպքում մենք ապահովում ենք եւ մարզային լրատվություն, մեր այսպես խնդիրների, մեր ամեն ինչի հետ կապված, եւ նաեւ հանրապետական լրատվություն։ Երկրորդ շատ կարևոր նախաձեռնությունը, որ մոլորակ լրատվականը իրականացրեց այս տարի, դա օրվա համայնքը ծրագիրն է մոլորակ լրատվականի շրջանակներում, որը որպես մարզային հեռուստաընկերություն ներկայացնել մարզի բոլոր համայնքների խնդիրները անխտիր, բավականին կարևոր էր այդ տեսանկյունից, եւ բնականաբար բազմաթիվ այլ օրակարգային խնդիրներ լրատվության ապահովում ողջ տարվա ընթացքում, այսպես եթե ծավալվեմ, բավականին երկար կլինի։ Այո, շատ լավ։ Շատ լավ, ես երևի հարցը տամ, հա։ Այ գիտենք, որ եթերից, էկրաններից ամեն ինչ այսպես սահուն, գեղեցիկ, ամեն ինչ կոկիկ, հարդարված, ժպիտով ամեն ինչ երևում է, հա, այսպես է երևում, եւ հերոստատողը միշտ մտածում է, որ այդ ամեն ինչը հենց այդպես է, ինչպես որ կա։ Այ մի քիչ քանե որ հենց դուք այսպես գործերի հետ կապված, հիմնականում կոորդինացիան հետ կապված, ինչ խնդիրներ կան եւ ինչ հետաքրքիր ձևով է այս ներքին խոհանոցը այսպես գնում Ֆորտունա։ Բայց այսպես չենք բացում լրիվ։ Ես եմ մտածեցի բացելու եմ ես։ Քանի որ հեռուստաընկերությունը մի օրգանիզմ է, որը որ աշխատում է բոլոր տարբեր օրգանների միջոցով, естественно, կան բախումներ։ Բախումները լինում են օրինակի համար լրատվական բաժին, եթերային բաժնի հետ, կամ ասենք որևէ արտադրական բաժին, որ հաղորդում է պատրաստում ու չի ասում եթերային հետ կապված։ Կան իհարկե բախումներ, կան խնդիրներ, բայց այդ խնդիրներն ու բախումները ի վերջո լուծվում են իշա հեռուստադիտողի եւ իշա հեռուստաընկերության, որովհետեւ հեռուստաընկերությունը աշխատում է միայն հեռուստադիտողի համար։ Մենք աշխատում ենք հեռուստադիտողի համար եւ կարողանում ենք ինձ թվում է ապահովել բավականին հետաքրքիր ծրագրային առումով հետաքրքիր հեռուստատեսական։ Մարդկային գործոնը, այ մենք աշխատում ենք հեռուստատեսի համար, Իշա Ֆորտունայի հեռուստաընկերության, եւ հենց նորից շեշտվեց հենց իսկ այ մարդիկ, ովքեր ներսում աշխատում են, նրանց այդ խնդիրները ինչպես են լուծվում, եթե լինում։ Նրանց այդ խնդիրները, գիտեք ինչ, կոլեկտիվում, յուրաքանչյուր կոլեկտիվում խնդիրներ լինում են, բայց այդ խնդիրները լուծվում են շատ արագ ու շատ արագ մոռացվում են, որովհետեւ խնդիրներն էլ լուծվում, եթե կա աշխատանք, կան խնդիրներ, բնականաբար այդպես է։ Այդ խնդիրների լուծումը այնքան հարթ ու սահուն է կատարվում, որ նույնիսկ խնդրի լուծումից հետո ոչ ոք չի էլ հիշում այդ խնդրի մասին։ Դրա համար ես մտաբերեմ ինչ-որ մարդկային գործոններ, մարդկային գործոն, որ այս խնդիրը կամ այն խնդիրը իրականացվում է, լինում է ու հետո շտկվում է, այդպես միանգամից չեմ կարողանա, որովհետև խնդիրները լուծվում են։ Մենք այնպես ենք այդ հարցը տալիս, կարծես թե մենք չգիտենք։ Ներսում չեք։ Ես մի բան պարտադիր պիտի ավելացնեմ, օրինակ լրատվական բաժնի եւ ծրագրերի բաժնի հետ միշտ կա կոնֆլիկտ, շատ ուզա կոպիտը հնչում, բայց դա իրականում այդպես է։ Հիմա տեսեք, հեռուստաընկերության ծրագրերի բաժինն աշխատում է բավականին բարձր մակարդակով, եւ այսպես խնդիր ունեն խոստացված ժամին տվյալ հաղորդումը եթեր հեռարձակելու, խնդիր ունեն գովազդները ճիշտ ժամանակին եթեր հեռարձակել, այսինքն ամեն ինչ սահմանված կարգով, եւ բնականաբար լրատվական բաժինն էլ միշտ ավելի շատ եթեր ժամանակ է ուզում, եւ այդ կոնֆլիկտը ծագում է գրեթե ամեն օր, եւ հավատացեք, որ իսկապես ներքին խոհանոցի ամենախնդրահարույց հարցերից մեկը հենց այդ ծրագրերի բաժնի հետ աշխատանք, թե բայց իհարկե մենք իրենց էլ հասկանում ենք, որովհետև կրկնում ենք, որ դա պրոֆեսիոնալ աշխատանքի հետևանք է, հավատացեք, եթե կարևոր չլիներ այդ ժամային գրաֆիկը, հեռուստաընկերության եթերից տրված խոստումները եւ այլն, այս խնդիրները չէին լինի, հետեւաբար կրկին իսկապես
հերոստատի, շահ հերոստատի։ Այո։ Այս արքից բավականին հետաքրքիր է 2011 թվականից սկսած մինչև առայսօր։ Ունեք կամ գրանցված, չգիտեմ, որքան ռոպե լրատվություն եք ներկայացրել եւ արդյոք պահպանվում են դրանք արխիվում։ Բնականաբար մենք արխիվի մի քանի տեսակ ես կարող եմ առանձնացնել։ Մեկ մեր արխիվը հասանելի է Ֆորտունալոր մարզային հեռուստաընկերության պաշտոնական կայքերում fortunativi.am, այսինքն եթե այդտեղ լուրեր բաժնում փնտրում ենք մոլորակի լրատվականն, այնտեղ կարելի է գտնել մոլորակի արխիվը ամբողջությամբ, որը YouTube-ից տեղադրված է մեր կայքում։ Եվ բնականաբար ունենք նաև ներքին, այսպես, հեռուստատեսության արխիվ, ինչ վերաբերում է 2011 թվականից մինչ օրս, այսինքն մոտ 5 տարի մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է, եւ այդ ընթացքում մենք մոտավոր հաշվարկով, այսպես, կարող ենք երկու թիվ ավել, երկու թիվ պակաս 5100 լրատվական թողարկում մենք ունեցել ենք, իսկ այն եթերա ժամանակը զբաղեցրել է 122400 ռոպե ավելի քան։ Բավականին շատ մեծ թիվ, կարելի ասել ռեկորդային, ինչու՞ չնայev։ Եվ շնորհակալություն ենք այդտեղ ձեզ այդ անձնվեր գործը կատարելու մեր համայնքին, ինչու՞ նաև համայնքի շրջանակներից դուրս լրատվությունը ապահովելու համար, որովհետև մեզ ոչ միայն դիտում են Լոռու մարզում, այլ նաև դիտում են այն մարդիկ, ովքեր արդեն անցել են այս կոչված ցիֆրավոյ, հա, այսպես կոչված հերոստա տարբերակներին, եւ ինչու՞ չնայev արդեն ինտերնետի միջոցով այն տարբերակով։ Այո, սա իդեպ ներողություն, մի բան պիտի ասեմ, սա այն թվերն էր, որը վերաբերվում էր մոլորակ լրատվական թողարկում, բայց ես հիշեցնում եմ, որ այդ թվերը կարող են կրկնապատկվել, եռապատկվել այն դեպքում, եթե մենք հեռուստաընկերության լրատվական այլ ծառայությունների եւս հաշվի ենք առնում։ Գիտեք, մենք ունենք եղանակի տեսություն, այսօր լրատվական օրվա համայնքի մարզպետարանի Շան Վանաձորյան օրեր, Ստեփան Ավանյուս եւ մոլորակի հավելված, որոնք եւս լրատվական այսպես ծառայություն ունեն։ Դրանք չի հաշվել մեջ։ Ոչ, չի հաշվել։ Լավ։ Ռեկորդային ժամանակը լինի։ Այո, լրատվական ծառայություններ են եւ արդեն աշխատում են ուղղվածությամբ, օրինակ Վանաձորյան օրեր հաղորդաշարը ներկայացնում է Վանաձորի խնդիրները, մարզպետարանի ժամ հաղորդաշարը մարզի խնդիրները, մարզպետարանի աշխատանքներն է լուսաբանում, Ստեփան Ավանյուս հաղորդաշարը Ստեփան Ավանյուն տեղի ունեցած իրադարձությունները, այսինքն հստակ ուղղվածություններով։ Իսկ ինչ վերաբերում է հենց լրատվությանը, այո, այդ թվերը վերաբերվում էին արդեն լրատվությանը։ Ձյանա, մի փոքր ներկայացնենք համագործակցությունների մասին։ Հեռուստաընկերություններ լինեն ձեր գործի հետ կապված, ուզում եմ մի փոքր մանրամասնենք մեր սիրելի հեռուստադիտողին։ Քանի որ մեր քաղաքականությունը այնպիսին է, որ պետք է աշխատենք այնպես, որ կարողանանք վերցնել թե մարզի կոլորիտը, թե հանրապետական լսարանին հասանելի լինենք, որովհետև աշխատում ենք նաև օնլայն հարթակում, կամ Ռոստելեկոմ ցանցում, շուտով կլինենք Յուքոմ ցանցում, մենք պետք է համապատասխանենք այդ ստանդարտներին։ Դրա համար մեր համագործակցություններն են բավականին շատ։ Այ Սարգիս հաղորդման սկզբում ասեց, որ աշխատում ենք այս տարի արդեն այսօր լրատվականի հետ, այդտեղ մի փոքր նրբություն կա, որ մենք հաշվի ենք առնում, այսինքն մենք թե համագործակցում ենք հանրապետական նշանակության կամ Երևանյան նշանակության հեռուստաընկերությունների հետ, թե նաև մրցակցում։ Մրցակցում ենք այն առումով, որ օրինակի համար հանրապետական ոչ մի հեռուստաընկերություն չի հաշվի առնում մարզի կամ քաղաքի կոլորիտը։ Այդ առումով մենք կարողանում ենք մրցակցել, բայց համագործակցում ենք այն առումով, որ ստիպում ենք հեռուստադիտողին, որ հանրապետական մակարդակի լուրերը դիտեն հենց մեր եթերում, այսինքն համեմում ենք հանրապետականը մարզային կոլորիտի հետ։ Սարգիսյան ճես նաև Վանաձորյան օրեր կամ Ստեփան Նյուս կամ մարզպետարանի ժամ այդ հաղորդումներն էլ կարելի համարել համագործակցություններ։ Դրանք էլ համագործակցություններ են այն կառույցների հետ, որոնք որ աշխատում են հենց մարզի ներսում, այսինքն համայնքներ, տարբեր համայնքներ, տարբեր կոլորիտներով։ Մենք նույնպես փորձում ենք, որ յուրաքանչյուր քաղաքի քաղաքացի ու լսարանի մի մասնիկ կարողանա գտնել իրեն մեր հեռուստաընկերությունը, հետաքրությունները պահել։ Համագործակցությունները շատ-շատ են ու շատ են լինելու նաև, բայց պետք է այնպես անենք, որ ոչ մի դեպքում չտուժի Լոռու մարզի մեր լսարանը։ Եվ պիտի ավելացնեմ նաև այն ցանկային հեռուստաընկերությունների, որոնց հետ աշխատում է Ֆորտունան եւ համագործակցում է եւ համագործակցում է արդյունավետ, Շանթ հեռուստաընկերություն, Արմենիա հեռուստաընկերություն, ATV հեռուստաընկերություն, Արարատ հեռուստաընկերություն, Արմնյուս հեռուստաընկերություն, Գյումրու մարզային ցայք հեռուստաընկերություն, գուցե ինչ-որ բան եթե մոռացա թողին ձներեն, թե բոլորը, հա, թե բոլորը, այո, Արմենիա հեռուստաընկերության հետ համագործակցությունը կրկին 2015-ի այսպես ընթացիկ աշխատանքներից էր որպես մեկնարկ, այնպես որ այդ համագործակցությունները բազմաթիվ շատ են, իսկ
լրատվական բաժինը աշխատում է օրինակի համար արտակարգ իրավիճակների նախարարության լոռումարզային փրկարարական ծառայության վարչության հետ, շնորհակալություն ի դեպ իրենց, որտեվ մշտապես այդ համագործակցության շրջանակներում շահում է արագ լրատվությունը, լրատվության արագ ապահովումը, բնականաբար համայնքապետարաններ, մարզպետարան, որևէ կառույցի հետ խնդիր չունենք եւ այստեղ նաեւ տեսնում եք մեր այս տարվա շնորհակալագրերը, որոնք իրականացան։ Այո, ես այսպես մեր պատերից հապակցված շատ դժվարությամբ բերել ենք այստեղ, որպեսզի մեր հեռուստադիտողը տեսնի, բացի մեր հեռուստադիտողի գնահատականը, մենք նաև կարուսներից ենք այսպես գնահատականի արժանանում, այս ամենը մեզ տրվել է գյուղատնտեսության ոլորտը բարձր մակարդակով լուսաբանելու համար, մարզական կյանքը, համայնքային կյանքը, մշակութային կյանքը, մի խոսքով հավելեմ նաև, որ հարգելի բարեկամներ, պարզապես մեր սեղանին այսքանը տեղավորվեցին, նրանք բազմաթիվ են, պարզապես այսպես թող չնեղանան, մենք չենք ներկայացնի հերթով, որպեսզի չասեմ, բայց ինչու՞ մերը չկար, պարզապես այն ամենը, ինչը որ կարողացանք տեղավորել մեր սեղանին, մենք այդ ենք ցուցադրում, և մի փոքր արդեն անցնենք դեպի 16 թվականը, ինչ է սպասելու 16 թվականին մեր հանդիսատեսը ձեզանից։ Այդ ճիշտ հերոստա հանդիսատեսը մեզ արդեն։ Գուցե դիանան պատասխանի այն հարցին, լրատվության արխիվ ես կնկատեմ։ Ես մի փոքր ասեմ 15-ի մասին, առհասարակ։ Յուրաքանչյուր տարի մենք սկսում ենք նոր ակնկալիքներով ու ավարտում ենք ակնկալիքները բավարարած արդեն մեզ համար։ 15 թվականին մենք ինչ որ նախատեսել էինք արդեն ունենք տեղական նշանակության հաղորդումներ, ունենք յուրաքանչյուր լսարանի ու հերոստատիտողի համար իր փոքրիկ հարթակը, ռուսերեն ասած նիշան, 16 թվականին մենք ունենալու ենք էլ ավելի շատ հաղորդումներ, էլ ավելի շատ համագործակցություններ, մրցակցելու ենք էլ ավելի ուժեղ, ու հուսով եմ, որ մրցակցային դաշտում կունենանք առողջ մրցակցություն և թվային հարթակում արդեն կարող ենք համարվել առաջատարներից մեկը։ Այո, բրավո, եւ իհարկե մենք պարզապես կցանկանանք, որ այդ ստեղծագործական վերելքները միշտ գրավեն, իրոք արժանանան բարձր գովեստի խոսքերի եւ բարձր գնահատականի, իհարկե ես թվում է առաջին հերթին հենց հեռուստատեսի կողմից, իսկ Սարգիս լրատվականը ինչպես է լրատվական առումով, գիտեք, միշտ երբ որ այսպես առիթ է լինում ինչ-որ բան խոստանալու, ես դժվարանում եմ, որովհետև հիմա տեսեք, կան իրադարձություններ, կա լրատվություն, դա մեկ, կա ստեղծագործական աշխատանք, կա լրատվություն, կան նախաձեռնություններ, կա արդյունք, այսինքն մենք պատրաստ ենք նախաձեռնողի կեցվածքում լինել, մենք պատրաստ ենք ստեղծագործել և մենք պատրաստ ենք լուսաբանել բոլոր այն իրադարձությունները, որոնք տեղի ունեն մեր մարզում և աղոթում ենք և ուզում ենք, որ դրանք լինեն լավ իրադարձություններ։ Հետևաբար բնականաբար 21-րդ դարն է, անընդհատ զարգացումներ, անընդհատ փոփոխություններ, մենք այսպես փակագծերը չեն բացի, մենք պատրաստ ենք աշխատել նույն ոգով, նույն որակով և պատրաստ ենք դիմակ գրավել այսպես այն մարտահրավերներին, որոնք կլինեն մեր առջև։ Իսկ նոր ձևաչափ, նոր մասնակիցներ, նոր հերոստահաղորդավար, հաղորդավարուհիներ սպասում են, թե չէ։ Գիտեք, հեռուստաընկերության քաղաքականությունն այնպիսին է, որ տաղանդավոր մարդիկ միշտ այստեղ տեղ ունեն, բնականաբար, և եթե մեր ճանապարհին հանդիպեն, սիրով համոզված եմ, որ մեր նույնությունը կտա այդ հնարավորությունը, հետևաբար կարելի է նաև ակնկալել ինչ ոչ։ Ինչ էիք ավելացնում, Ձիան։ Ես ուզում եմ ավելացնել, որ մենք 15-ին ունեցանք մի քանի փորձ օնլայն աշխատելու տարբերակում, այսինքն մենք ուղիղ կապ էինք հաստատում տարբեր։ Այ, հենց դա էլ է կախված, հա, 2016-ին։ Դա, 16-ին մենք ունենք մի քանի նման, օրինակ, տարբերակներ, որոնց միջոցով մենք պետք է օնլայն աշխատենք, օնլայն աշխատանքը ինձ թվում է ամենաբարձն է, որ հնարավոր է հեռուստաընկերությունում, Սարգիսի շնորհիվ մենք դա արել ենք արդեն երկու անգամ, 15-ին, 16-ին երեք անգամ ենք ունենալու հնարավորություն, եթե չավելանան ինչ-որ բաներ, այդ առումով եւս դա մեզ համար համ փորձեր, նաև ձեռքբերում կլինի 16-ին։ Այո, եւ այդ փորձը բավականին հաջողված է, այսպես հպարտությամբ պիտի ասեմ, օրինակ մենք աշխատեցինք հանրակվեի օրը ուղիղ ռեժիմով, իհարկե տարբեր է աշխատանք այնուամենայնիվ սովորական օր եւ մի օր, երբ ինչ որ մի իրադարձության վրա ուղված հասարակության ուշադրությունը, մենք ունեցանք Ալավերտու քաղաքապետի ընտրություններ, որ ինքը կրկին լրատվական ծառայությունը արձագանքեց բարձր մակարդակով եւ պարբերաբար ուղիղ միացումների միջոցով մեր հերթին
տողին տեղեկացրինք։ Այն ամենի մասին ինչ կատարվում էր, բայց իհարկե սա ինչ որ առումով նաև նորություն չէ, որովհետև ցանկացած լուրջ իրադարձություն եւ մեծ իրադարձություն բնականաբար համարժեք արձագանք է ստանում լրատվական ծառայությունից։ Իսկ օրակարգայինները արդեն բոլորը կարծում են տեղի եկել։ Եվ սիրելիներս, եթերը ձերն է, ձեր բարեմաղթանքները մեջ լորեցիներին, մեր ժողովրդին։ Այո, առաջարկեն մեզ վերցնենք բաժակները։ Մեր տաղավարում։ Այո, մեր տաղավարում։ Թող որ 2016 թվականը լիլինի բարիքն հաջողություններով, եւ որ ամենակարևորն է, թող որ ընդհանրապես ոչ մի երկրում, ոչ մի տեղ պատերազմներ չլինեն։ Խաղաղություն մեր երկրին։ Այո։ Շնորհակալություն։ Դուք ցածես։ Ես պիտի մի բան, որ այսպես բաց մնաց, պարտադիր ավելացնեմ, հետո նաև մաղթանք ունեմ։ Մոլորակ լրատվականը, պիտի ասեմ, որ հեռուստաընկերության քաղաքականության համաձայն, Fortnite քաղաքականության համաձայն 2016 թվականին լինելու է ավելի ու ավելի հետևողական այն բաց թողումների նկատմամբ, որոնք ունեն ամենատարբեր կառույցներ, ովքեր հասարակության առջև ունեն պարտավորություն։ Այնպես որ մի գուցե շատ կոպիտ հնչի, բայց այսպես զգուշացում, որ մենք ամենուր ենք լինելու ենք բոլոր խնդիրների այսպես կիզակետում եւ աշխատելու ենք բացառապես հասարակության հետ եւ հասարակության համար, որպեսզի մեր մարզի բնակչությունը կարողանա բարձրաձայնել այն խնդիրների մասին, որոնց բախվում է ամենատարբեր կառույցներում։ Ինչ վերաբերում է մաղթանքին, պարզապես հաշվի առնելով սահմանին լարված իրավիճակը, նաև ծիամեի մաղթանքին եմ միանում, թող խաղաղություն լինի եւ թող Աստված բոլորիս պահապան լինի։ Շնորհակալություն, մենք նույնպես միանում ենք ձեր մարմաղթանքներին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք շարունակենք մեր ամանորյա եթերը, ձեզ մաղթենք ամենայն բարիք եւ կրկին կրկնենք շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Մնացեք մեզ հետ, մենք մի փոքր հետո կվերանանք։ Սիրելի հեռուստադիտողներ, տոնածառի ավանդույթը 19-րդ դարում դեռևս մուտք չէր գործել եվրոպական բոլոր քաղաքներում, ասում են, որ դրանք հեթանոսական բնույթի ինչ-որ սովորույթներ ունեն, եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ եկեղեցիների կողքին դրվում էր տոնածառները ի պատիվ Հիսուսի, դրանք պարզապես հանվում էին։ Իսկ հետո 19-րդ դարի վերջերում արդեն սկսվում է ավանդույթը, եւ 4 ֆուտ բարձրությամբ այդ եղևնին հետագայում նաեւ իշ հետաքրքիր ավանդույթներով մուտք է գործում բոլոր եվրոպական տները, նա ունի շատ հետաքրքիր ավանդույթներ, այսպես տարբեր կենթանիներից տարբեր ինչ-որ տեխնիկային կերպարներով խաղալիքներ են կախվում տոնածառից, իբր խորհրդանշելով, որ այս 5 տարում ուրեմն չարքերից հեռու մնալու համար, հետագայում նաև ընկուզեղենով, նաև մրգերով բազմաթիվ այդ տոնածառը ունենում է շատ այսպես ծանր քար, հետագայում որպեսզի նման խնդրի առաջ չկանգնեն, սկսում են նաև տարբեր ինչ-որ թեթև խաղալիքներ կախվել, պատրաստվում այն պլաստմասներից եւ նաեւ փափուկ ինչ-որ կտորային ինչ-որ ձևերից խաղալիքներ եւ կախվում են տոնածառից, որպեսզի տոնածառը չունենա նման խնդիր։ Իսկ ես հիմա կխոսեմ տոնածառների լեգենդի մասին, թե որտեղից է եկել։ Կա երկու հիմնավոր այսպես վարկածներ, լեգենդներ, որոնք այսպես խորհրդանշում են հենց տոնածառի մուտքը մեր իրականությունը եւ ասում են, որ առաջինը դա եղել է վանական Սուրբ Բենեֆինցիոսի այսպես մասին, որ նա շրջելով քաղաքում տեսնում է, որ ինչ որ մեծ կաղնու մոտ են հեթանոսական այսպես մարդիկ, ովքեր հեթանոս կյանքով են ապրում, նրանք ինչ որ մի փոքրիկի ուզում են զոհաբերություն այսպես մատուցեն փոքրիկին աստվածներին, եւ նա այնքան է զայրանում այդ փաստից, որ իր բռունցքի հուշկու ուժով այսպես տապալում է այդ կաղնին, եւ նրա տեղը այսպես դուրս է գալիս գեղեցիկ մի եղևնին, նրանք ասում են, որ այդ եղևնին կենացար է, եւ նա հենց տեսել է ինքը աստված երկնքից, եւ ի նշանակության այդ տեղը աճեցրել է այդ եղևնին, եւ հաջորդ լեգենդը լայս է, որ ասում են, որ աղքատ շատան աղքատ մի անտարապահ է լինում, եւ նա միամիտ այսպես հանդիպում է մի փոքրիկ երեխայի սոված անտարում, եւ չնայած իր աղքատ ծերեղ աղքատ վիճակին, ավերցնում այդ երեխային, պահում է եւ կերակրում, եւ մի օր օրից մի օր նա տեսնում է, որ դրան դիմաց մի շքեղ տոնածառ է զարդարված լիքը բարիկներով, ասում են, որ դա այդ փոքրիկը հենց եղել է ինքը Քրիստոսը, տված փոքրիկի այսպես կերպարանքի մեջ, եւ ի նշան այդ բարության նա նվիրել է այդ բարիկներով լիցարը, որն էլ դարձել է խորհրդանիշ մինչեւ հիմա տոնածառը զարդարելու եւ տոնական տեքստ տալու համար։ Ահա։ Սա ինքը լեգենդներ
տոնածառի մասին, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, հարգելի հյուրատեսողներ, որ հնարավորինս շատ քիչ կարելի է եւ կցանկանայի, որ հատվեին անտառներ ծառեր, որովհետեւ հատկապես այսպես հետ երկրաշարժանից հետո մեր անտառները շատ են հատվել եւ ինձ թվում է դեռ կարիք ունեն ապակինվելու եւ վերականգնվելու, հնարավորինս քիչ օգտվենք այդ տոնածառներից, չկտրենք եւ կտրենք այն հիվանդ ծառները, որոնք իրոք պետք չեն, սանիտարական գործ անենք, այլ ոչ թե հենց լավ չեքեղ տոնածառները կտրենք պարզապես 2-3 օր գեղեցիկ տոնածառ ունենալու կամ բարձրանալու համար։ Մի խոսքով, ես չեմ դատողը, պարզապես դա իմ ցանկությունն է, որպեսզի այդպես լինի։ Այո, կոպա։ Շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո 6 կադր, որից հետո նորից վերադառնում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ ենք տալիս հեռու չգնալ հեռուստաէկրանների առջևից, քանի որ մեզ մոտեցել է, եկել է մեր տատիկը եւ առաջարկում է այս ձմռանամիսներին ինչ օգտագործել դեղատուն գնալու փոխարեն, տան միջոցների ինչ կատարել, որպեսզի մրսածությունը եւ առհասարակ խորացած մրսածությունը անցնի եւ նաեւ գրիպ չլինենք հաս եւ նմանատիպ հիվանդություններ։ Եվ առաջին ուզում եմ ներկայացնել ողքնը։ Գրեթե ամեն մայրիկ գիտի, որ ողքի փորած տապակի մեջ լցված մեղրը հիանալի միջոց է մրսածության դեմ պայքարելու համար։ Ողքը իսկապես կարող է բուժել արդեն զարգացած հիվանդությունը եւ կանխել հետագա վիրուսների եւ վարակների առաջացումը։ Միջին չափի մեկ ողքը բավական է, որպեսզի օրգանիզմը ստանա բավականին անհրաժեշտ միջոցներ, այն C վիտամինը, որ անհրաժեշտ է մեր օրգանիզմին, պարունակում է նաեւ ֆիտոցիդներ, այսպես կոչվող նաեւ բնական հակաբիոտիկներ, որոնք օգնում են օրգանիզմին պայքարել միկրոբների դեմ։ Այո, ոչ պակաս արդյունավետ է նաև սոխը, ինձ թվում է ես նոր ամուսնություն չեմ անի, որովհետև հիմնականում բոլոր տնային տնտեսուհիները գիտեն, որ սոխը ունի բուժիչ հատկություններ եւ իհարկե պարզապես այն թվում է հիշեցում կլինի, ես բոլոր նրանք, ովքեր չգիտեն, թող որ իմանան, որ սոխը հարուստ է վիտամին C-ով, ասկորբինա թթվի քանակով, մեծապով եւ մի փոքրիկ այսպես միջին չափի սոխը ավելի շատ վիտամիններ է գերակշռում, քան մեծ մեկ նարինջը, եւ սոխը կարելի է օգտագործել հատկապես ձմեռային սեզոնին, որովհետև հիմնականում այդ մնակ են գրանցվում մրսածություններ, արգանակների մեջ կարելի է օգտագործել եւ կարելի է նաեւ պատրաստել այսպես եփուկներ եւ կատարել ինգալացիաներ, որովհետեւ սոխի այսպես հոտը նաեւ դուրս է բերում այսպես գրգռված լոծաթաղանթներ, որոնք էլ ձեզ ձերբազատվում եք, այսպես ասած կարելի ասել, ձերբազատվում են գրիպից, այն տհաճ իրավիճակներից, երբ որ մեր քիթը միշտ գալիս է, մենք չգիտենք ինչ անենք դրա դեմ, հատկապես տոնական օրերին, իհարկե դա շատ լավ է։ Նաեւ կարելի է սոխը այսպես ծեծել, դրա այդպես հոտը դնել ինչ-որ սենյակի անկյունում, որ եթե խոսապել, եթե վիրուս կա, նա չզոքացնում է նաև այդ հոտ վիրուսը, եւ իհարկե ինչպես կասեր տատը, սա չկար մեր տեքստում, բայց ես գիտեմ, որ տատը նաև անում է այսպիսի մի բան, վերցնում է օղին, հարգելի բարեկամներ, սխտորի միջոցով, չէ, սոխի միջոցով, եփում է, խորովում է այսպես սոխը, դնում է այսպես որտեղ որ ցավում է, հա, օրինակ իմ ոտքս ցավում է կամ թևս ցավում է, ասես նա ցելաֆոնը դնում վրան, որպեսզի հոտը չանցնի ձեր մաշկի վրա, այսպես սոխը լավ ծեծած արաղի հետ միասին այսպես դնում է վրան, հետո տակ այսպես շալով կապում է, այսպես կարելի ասել սարկում է կոմպրես եւ մի քանի օր հետո անցնում է ցավը։ Այո, թող որ անցնի բոլորիս ցավը, ինչպես ասեց իմ գործընկերը, սիրելի բարեկամներ, օգտվեք դիպչիմես։ Այո, օգտվեք խորհուրդներից, իսկ մենք շարժվում ենք առաջ, մեր վերջին բաժինն է մոտենում, կարճատև դադարից հետո տեսնենք ինչ է առաջարկում իհարկե մեր ռեժիսորը, հարգելի ռեժիսորը, որից հետո կգանք տաղավար եւ կներկայացնենք մեր հաղորդման վերջին բաժինը։ Հարգելի հեռուստատեսողներ, կամաց-կամաց մոտենում ենք մեր այսօրվա տոնական եթերի ավարտին եւ բարիթից օգտվելով շնորհավորում ենք բոլորիս այս տոնական օրերի համար եւ ուզում ենք, որ գալիք տարիներ ավելի լավ լինի, բայց նորից մեր այս վերջին թեմայում բարձապես ուզում ենք այն մարդիկ, ովքեր դեռ չեն հասցրել զարդարել տոնածառները, խոսենք տոնածառի զարդարման այսպես ավանդույթների մասին եւ թե ինչ են արել հնում տոնածառի մասին, լեգենդներից խոսենք եւ այնուհետեւ կթողնենք ընտրությունը ձեզ, թե ինչպես զարդարեք այս նոր տարվան ձեր նոր տարվա տոնածառը։ Բայց խոճուճ ստացվեց, բայց ինձ թվում է հասկացաք, թե ինչ եմ ուզում ասեմ։ Եվ վաղանցալու մարդիկ զարդարում էին տոնածառները, հավատալով, որ դրանք օժտված են բարի ուժով, դրանցում ապրում էին բարի ոգիները։ Ծառերին նվերները կախելով մարդիկ աշխատում էին գոհացնել բարի ոգիներին, իսկ ծառերը զարդարող խնձորները, հարգելի բարեկամներ, խորհրդանշում են բթղաբերությունը, իսկ կոզեղեն աստվածային նախախնամության անիմալությունը։ Եվ ասում էին, որ եղևնիները հատկապես մշտադալար եղևնիները, հարգելի բարեկամներ, հին ժամանակների
վեր համարվում են աստծո պարգև, որովհետև դրանք խորթանշում են կյանքը, երկարակեցությունը, որ քանի որ դրանք միշտ կանաչ են լինում, եւ ասում են, ինչպես որ ճոխ եւ գեղեցիկ զարդարվի այն տոնածառը, այդպես էլ գալիք նոր տարում կլինեն ավելի առատ եւ բարիքներով լի կլինի։ Այո, եւ ասվում է, որ տոնածառը ունեցել է իր նախորդը։ Այսպես Եվրոպայում Սուրբ Ծննդյան տոնի ծառը համարվել է դեռևս փայտե կառույցը, ունեցել են աբուրգի տեսք եւ այդպես դարակներում դրվել է ինչ որ երեխաներին եւ ում ցանկացել են նվերները, այսպես հետագայում նաեւ 16-րդ դարում արդեն 1561 թվականին թվագրված է գերմանական աղբյուրում առաջին տոնածառի մասին եւ հետագայում եւ նորից ասեմ, որ բազմաթիվ խաղալիքներով եւ իրերով պատված այդ տոնածառը առի ուրեմն քաշը, քանի որ շատ չլինի, նաև ավելացվել է ապակե ինչ-որ թեթև խաղալիքներ, որոնք որ զարդարել են տոնածառը։ Եվ մինչև այսօր էլ տոնածառը, որը որ երևի թե բոլորս էլ ոչ թե զարդարում ենք, բայց ցածր բավականին հետաքրքիր կլինի, չէ՞, ինչ-որ քաղցրավենիկներով զարդարված տոնածառ։ Այո, ավելացնենք նաև քաղցրավենիկներ, դրանք, այո, ասում են, որ տարին այսպես համով ենք սկսում, եւ ավելացնենք ծաղիկներ, նաև բնական ծաղիկներ մեր տանը դրական էմոցիաներ ավելացնելու համար։ Այո, ես մեզ մնում է պարզապես եւս մեկ անգամ վերցնենք այս մեր գավաթները, այս ու շնորհավորենք մեր հերոստատիտողին, մեր հայ ազգին, մեր լորեցիներին, ասենք որ նրանք չընկճվեն, ինչքան էլ դժվարություններ լինեն, եւ պատրաստ լինեն 2016 թվականի մարտահրավերներին, եւ որ թող խաղաղ լինի ամերանդորը, եւ թող որ մեր հայ ազգը միշտ բարգավաճի եւ այսպես լեցուն լինի խինդ եւ ծիծաղով։ Այո, ես էլ ավելացնեմ, որ ինչքան կիսատ գործեր ունենք, թողած 2015 թվականի նոր երանդով այսպես ջանքերով 2016 թվականին շարունակենք, լինենք ավելի աշխույժ, լինենք կրակե կապիկի, կարմիր կրակե կապիկի ազդեցության ներքո։ Ինչի նկատի ուներ այդպես կարմիր կապիկի։ Իմ տարին է թաքնվել այդ կարմիր կապիկի, դրա համար ասում եմ, որ դու ավելի գեղեցիկ ես, քան կապիկը ես։ Այո, իմ տարին է սիրելի բարեկամներ, եւ ես բոլորին իմ ազդեցությունը կթողնեմ, այսպես բոլորին։ Բոլոր առումներ։ Այո, բոլոր առումներ։ Ինչևից է, հուսանք ձեզ ամենայն բարիք սիրելի հեռուստադիտողներ, ինչպես ասեց իմ գործընկերը, չընկճվեք եւ նոր այսպես թոփով, նոր բարձր տրամադրությամբ շարունակենք 2016 տարում թողած բոլոր գործերը, եւ լինենք առողջ, լինենք աշխուժ եւ նպատակասլաց։ Շնորհավորություն եւ սուրբ ծնունդ։